Ինչն է այդ տոնը երթանում։ Իսկ կներեք, իսկ ով ասեց, որ դա տոն է, այդ են մարդիկ են ասում, որոնք որ չեն հասկանում, թե դա իրենց ինչ է ներկայացնում, դա հավաքական ուժի միասնականության ցուցադրում է։ Եվ ես տեսել եմ նաև համացանցում որոշ մարդիկ իրենց թույլ են տվել դրա հետ կապված մեկնաբանություն անել, ու դրանց մեջ շատ են այն մարդիկ, ովքեր որ Բաղրամյան պողոտայում գնդակահարության տեսարաններ են կազմակերպում և երկի և պարի միջոցառումներ։ Այ հիմա այստեղից կարելի է դուրս գալ ներքև, հարցնել, ասել, «Էդ ում էիք գնդակահարում կամ էդ ինչ երկի պարի օրեր կազմակերպած»։ Իրանց հարցրեք, ես հասկանում եմ երկելով և պարելով, մենք էլ էինք բանակին աջակց։ Չէ, դե դուք իշխանություն եք, հարցը ձեզ։ Ներողություն եմ խնդրում, այսինքն վերջացնեմ, ասեցի մեր ջան, ասեցի, որ դա հավաքականության, միասնականության նշան է, ես հասկանում եմ, որ այստեղ դուրսը Բաղրամյանում կանգնած որոշ քաղաքական ուժերին պետք է, որ հայ ժողովուրդը խեղճ լինի, վիզծուռ լինի, կոտրված լինի, բայց մենք պետք է միասնական լինենք, ուժեղանանք և գնանք առաջ։ Չէ, բայց դա հիշատակի արարողություն էր, պարոն Սիմոնյան։ Դա նաև քաղաքական միտինգ էր, բացի հիշատակի արարողություն լինելուց, որտեվ քաղաքական… Չէ, Երաբլուրի ժամանակ ելույթներ չեղան, իսկ եթե դուք նկատել եք, ենթադրում եմ, որ նկատած կլինեք, վարչապետ երեկ հանդես եկավ բազմաթիվ քաղաքական արձանագրումներով և քաղաքական ելույթով, ուստի կրկնում եմ, չհասկանալով, թե ինչ է կատարվել, պետք չի հայտարարություններ անել և նախ պետք է սեփական գերանը տեսնել։ Մարդկանց այդ մենակ են մարդկանց մոտ է ստեղծվում, ովքեր որ հեղափոխության արժեքները ու հեղափոխության իմաստը չեն հասկացել։ Այդ ձեր նշած գործողությունը կրկնում եմ հավաքականության, միասնականության, ընդհանուր ուժի և էմոցիայի արտահայտում է։ Եվ այդտեղ ներողություն եմ կա։ Հա, լսում։ Հայր Ազորակյան ասում է, որ ինքը նախկինում անգամ հանրապետականի ժամանակ չի տեսել նման վարչական ռեսուրսի գիրառում։ Անգամ գիրառել է վարչական ռեսուրսը։ Ուրեմն նախ տիկին Զրաբյանը ենթադրում եմ, չէ, վստահ եմ, շատ լավ գիրի հանրապետականները ինչեր են արել, ինչ վերաբերվում է երեկվա միջոցառման հետ կապված նման մեղադրանքներին, գիտեք, կարելի է նման մեղադրանքներ անել ընդդիմությանը, ասել, որ ընդդիմությունը բերում է իր աշխատողներին, իշխանությանը կարելի է մեղադրել, ասել, որ պետական ռեսուրս է ծախսում, միևնույն ժամանակ ասել, պետությունը չի տիրապետում պետությանը և չի կարողանում կառավարել, որ պահին ինչ հարմար է ասել, բայց կա մի պարզ ճշմարտություն, երբ որ հրապարակում կանգնած ժողովուրդը միասնական վանկարկում է Նիկոլ Վարչապետ, երբ որ միասնական լույս են վառում, միասնական մասնակցում են միտինգին, խոսել, որ ենթադրենք, օրինակ ԿՊ գրասենյակը կազմակերպել է իր համակիրների տեղափոխումը Ա կետից դեպի Բ կետ և դա անվանել վարչական ռեսուրսների օգտագործում, ներեցեք, անլուրջ է, որովհետև ձայնագրությունների տրամաբանությունը բոլորը տեսակ, կարելի է փոխել և բանանել։ Իսկ կարինե ջան, կարամ մարդու հարցին պատասխանեմ, կարողա գնացի ձեր հարցին չպատասխանեմ։ Այո, կազմակերպվել է ինչ-որ մարդկանց տեղափոխում, բայց դա անվանել վարչական ռեսուրսի կիրառում, կլինի միայն այն պարագայում, երբ որ ազգային ժողովի կամ պաշտպանության նախարարության կամ ոստիկանության ավտոբուսը ուղարկենք, ասենք, չգիտեմ, ԿՊ-ի համակիր բերելու։ Եվ վերջի վերջո, ժողովուրդ ջան, եկեք մի բան ֆիքսենք, Հայաստանի Հանրապետությունում բոլոր տեսակի հարցումներով, բոլոր ընդդիմության հարցումներով, դեսպանատաների հարցումներով, անկախ հասարակական կազմակերպությունների հարցումներով, քաղաքացիական պայմանագիրը և վարչապետ Նիկոլ Փաշինյանը ունի տասնապատիկ ավելի շատ վարկանիշ, քան ընդդիմության, հայտարարված ընդդիմության բոլոր, ասեք դրանցից մեկը վերջին ժամանակ հաստատում, բոլորը իրար հետ վերսած, կարող եք դուք ինքներդ անցկացնել այդ հարցումը, ասեք, ինչ դեպի ցանեն հարցը տվել։
կարելի է հարցատվել, կարելի է պատասխանել։ Եթե դուք այլ կարծիք ունեք, news.am-ով այլ կարծիք ներկայացեք, ինչպես ասում։ Այդ հավաքով իշխանությունը մտադրություն ուներ կրկին, այսպես ըստերության հնչեցին մեղադրանքներ կրկին բանակի հասցեին եւ բանակից շուշացավ արձագանքը, ըստերության ասացին, որ իրենք պինդ են եւ իրենց դիրքորոշումը անփոխարինել է։ Դուք նպատակ ունեք այդ հանրահավաքով ազդել բանակի ղեկավարության վրա։ Ոչ բանակի հայտարարությունն է ճիշտ մեկնաբանում, ոչ երեքվա հայտարարությունը եւ միտինգն է ճիշտ մեկնաբանում։ Խնդիրը նրանում է, որ իշխանություն բանակ հակամարտություն գոյություն չունի։ Որովհետեւ ելնելով այն նույն բանից, որ Հայաստանի Հանրապետության գերակշիռ մասը սատարում է գործող իշխանությանը, բանակում նույնպես նույն պատկերը պետք է լինի ու կա, որովհետև բանակը դա արծաթ չէ, որ լսես միջև վերջ, նաև դե որ լսես կհասկանաս, էլի որ ընդհատես չես հասկանա, ոչ է մեր հերոստատիտողները կհասկանաս, բանակը ինչպես նաև բոլոր կառույցները դա արտացոլում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի, այսինքն այդ երեխան, որ դուրս է գալի ընտանիքից, որը որ ապրում է Հայաստանի Հանրապետությունը։ Ինչպես նաև բազմաթիվ տեսանյութեր տեսել եք, թե բանակում ծառայող մեր տղաները որքան են սատարում։ Որևիցե խնդիր իշխանություն բանակ չկա, կա խնդիր բանակի վերնախավի 1, 2, 3 ներկայացուցիչների հետ։ Կրկնում եմ, 1, 2, 3 Հաստատուկ ստորագրել, հրապարակել, օրինակ Էդմոն Մարուկյանն էլ երեկ ասում էր, թող ապացույց ներկայացնի Նիկոլ Փաշինյանը, որ Սերժ Սարգսյանի դրդմամբ է ներկայացրել։ Ես կարծում եմ դրա հետ կապված ավելի ճիշտ կլինի մեկնաբանություններ տան այս խոսակցության գործող անձինք, այսինքն Օնի Գասպարյանը, Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը։ Այո, ես ինձ ձերս կպահեմ, բայց ես վստահեցնում եմ ձեզ, նաև պատմությունն է դա ցույց տալիս, Նիկոլ Փաշինյանի որևիցե հայտարարություն չկա, որը որ իր տակ առնվազն 1-2 փաստ չի ունի։ Սիմոնյան, գլխավոր շտաբը նայեցեք 3 պարզաբանում ներկայացնելով, ես փաստացի մեջ բերեմ, զինված ուժերը կազմակերպելով մեր ժողովրդի զավակներից, կախած գալով ազգային անվտանգության սպառնալիքները, անթույլատրելի է համարում հորդորում դադարեցնել զինված ուժերի եւ առանձին պաշտոնատար անձանց ուղված անհիմն մեղադրանքները։ Ստայության արդեն իսկ պատասխան է տրվել, ներկում են Փաշինյանի ասածը։ Ես շատ զարմանս ձեզ, ես կարող եմ ասել, որ շատ լավ եմ գնահատում երեկվա այձեր նշած հայտարարությունը, որը որ բազմաթիվ հարցերի պատասխան եւ լուծում է տալիս իրականում։ Չեմ ուզում ավելի մանրանալ, ես գնահատում եմ շատ լավը երեկվա քաղաքական առումով, շատ լավը երեկվա հայտարարությունը եւ կրկնում եմ քաղաքականությունից զինվորականները, որոշ զինվորականներ պետք է զերծ մնան ու զերծ կմնան։ Պարոն Սիմոնյան, հաշվի առնելով, որ երեք արտահայտությունների մասին խոսվեց, եւ հետո նաեւ մեր հարցին պատասխան Փաշինյանն ասաց, որ լուսավորի դիրքորոշումը արդեն լսել են, մնում է բարգավաճինը եւ հարցը լուծված է։ Ու ասած, եթե համաձայնություն լինի, ընտրությունները կանցկացվեն այս տարի։ Հիմա արդեն հաստատի կապում ակնկալել, որ խորհրդակցություններ կսկսվեն եւ ընտրությունների այնուամենայնիվ կգնա իշխանությունը հուշագրի կնքման միջոցով, թե կա նաեւ այլ տարբերակ։ Այո, կարող ենք ենթադրել եւ ես պնդում եմ, որ քաղաքական գործընթացը, ընդհանուր առմամբ քաղաքական գործընթացի հանգուցալուծումը պետք է լինի ընտրությունների միջոցով եւ այլ տարբերակ Հայաստանի Հանրապետությունում անհնար է եւ վստահ եմ, որ որոշակի քայլեր կձեռնարկվեն նաեւ այսօր եւ վաղը այդ ձեր մատնանշած հայտարարությունը իրականություն դարձնելու համար։ Եթե բարգավաճը օրինակ չի միանա միայն լուսավորի հետ կապված, այլ չի միանա ով ասեց Զորաբյանն, ասեց առանց Նիկոլի։ Ես ձեզ մի բան ասեմ, Նայրա Զորաբյանի հետ կապված ձեզ մի բան ասեմ, ես վստահ չեմ, որ այս փուլում Նայրա Զորաբյանը լիովին ներկայացնում է բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Գանե ջան, ուրեմն ասում եմ, բոլորը շատ լավ գիտեք, որ այնտեղ ասում է մի մարդ,
Իսկ դուք այդ մարդու հետ խոսել եք, պան Սիմոնը։ Ես չեմ բացառում, որ այսօր եւ վաղը նման խոսակցություն կարող է տեղի ունենալ։ Չեմ կարող ասեմ, չգիտեմ, կարող է հանդիպում լինի, կարող է, չգիտեմ, այլ ֆորմատ լինի, բայց չեմ բացառում եւ սպասում եմ դրան։ Եթե լուսավորը չկներեք, եթե վարչապետի Չմիանը բարգավաճել, լուսավորը, եթե բարգավաճը Չմիանը, ի վերջո որոշում լինի Չմիանը, լուսավորի հետ համատեղ կկնքվի հուշագիր եւ կգնա այն ճանապարով, որ խորհրդարանը երկու անգամ չի ընտրում վարչապետ, ցրվում է այն սցենարը, ինչ եղավ նաեւ 2018-ում։ Տեսեք, հիմա գուշակել ես մեկը կլինի, ես մեկը չլինի, չեմ ուզում, անելու ենք ամեն ինչ, որ մաքսիմալ միասնական դիրքորոշում ձևավորվի։ Դե կանազդակը ո՞րն է, կանազդակը ո՞րն է, կոնկրետ Էդմոն Մարոքյանը հայտարարություն է արել, ձեր մոտ իրան, ձեր մոտ ասում էր, ձեր մոտ, հա գիտեմ, բայց ինքը տենց սովորություն ունի, միա տենց ինչ-որ բանը ասում, որի շուրջ, դե գիտեք ինչ, արդեն լավ է, արդեն չէ, հետ կանգնելու, չկանգնելու խոսակցությունը շատ տհաճ խոսակցություն է, այդ որ միջև վերջ է թալու են բան, այդ պետք է դուրս բերեն քաղաքական օրակարգից, ես համարում եմ, որ կա այս պահին համաձայնություն սեղանի շուրջ նստել եւ քննարկում սկսել, եւ այդ քննարկումը խոսում ենք Վարգավաճի եւ Լուսավորի, այսինքն համաձայնություն ձեր հետ, չէ, մեր հետ, մենք ռոպերի կանտատը կա մեր մոտ համաձայնություն եւ կա առաջարկ, որպեսզի նստենք եւ այդ քննարկումը Սիմոնյան, ասացիք, որ հանրային լայն շերտերում պահանջ չկա արտահերտ ընտրությունների, հիմա ինչու փոխվեց այս դիրքորոշումը, պետք է քնա ժողովուրդը մանկարտում է, ոչ, տեսեք շատ կարեւոր է պրոցեսները քաղաքական շարունակել, որովհետև երբ որ պրոցեսները քաղաքական չեն շարունակվում, լինում են այն տհաճ դեպքերը, որին մենք ականատես ենք լինում։ Դուք գիտեք, որ ես ի սկզբանե կողմնակից եմ եղել արտահերտ ընտրություններին, իմ դիրքորոշումը փաստորեն ստացվեց, որ ես այնուամենայնիվ, այո, ճիշտ է, եւ մենք այնուամենայնիվ գալու էինք այս խոսակցությանը, եւ մենք եկել ենք այս խոսակցությանը, եւ պետքա այն հարցը, որը որ այսօր օթում, այսպես ասած, կախված է, այ ով է իշխանությունը, ով պետք է իշխանություն լինի, մենք այդ հարցի պատասխանը պետք է գնանք եւ ստանանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտից։ Երեք վարչապետը մեր ժողովրդին ասեց. Ընտրություն են ուզում, ուզում են ասեն, ով է երկրի ղեկավարը, հիմա կգնանք ժողովրդի մոտ, ժողովուրդը այդ հարցին կպատասխանի, թե ով պետք է ղեկավարի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք անկախ նրանից հուշագիր կստորագրեն թե չէ, գնալու եք արտահերտ ընտրությունների, ի վերջո օրինակ ԲՀԿ-ն, ԼՀԿ-ն կարող են ասել, որ չենք միանա ձեր հետ հուշագիր ստորագրելն, դուք ունեք ծայրերի մեջ հասնել։ Ոնց են հասկանում եմ, ես մի անգամից հասկանում եմ, վերջացրեցիք, շնորհակալություն։ Տեսեք, հիմա նախապես մինչև գործընկերների հետ վերջնական խոսելը, եթե ես նման հայտարարություն անեմ, դա կարող է ազդել հետագա քննարկմանը, այսինքն դա նաև կարող է շանտաժի բնույթ կրել, չէ՞, ասենք մենք ուզեք չուզեք մենք գնալու ենք, չի կարելի նման հայտարարություն անել։ Եթե Բարգավաճը չմիանա, խոսենք, եթե չմիանա Լուսավարի հետ կգնաք, դե նույն հարցն եք տալիս, մի քիչ ուրիշ, ես եթե Լուսավարը չմիանա Բարգավաճը, Լուսավարի կողմից արդեն փաստացի առաջարկը եղել է, եկեք հիմա անենց իրավիճակ չստեղծենք, որ երեք ուշքա, չէ՞, ազգային ժողով, անենց իրավիճակ չստեղծենք, որ մեկը մյուսի հետ կապված սակարկումների մեջ մտնի կամ մեկը մյուսի հետ մրցի, պետք է ամեն ինչ անենց նորմալ անենք, որպեսզի ռեզուլտատ ունենանք։